Մերձավոր Արևելքում իրավիճակը կրկին սրվել է։ Քուվեյթի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ երկրի հակաօդային պաշտպանության համակարգերը ողջ գիշեր որսացել են հակառակորդի հրթիռներն ու անօդաչու թռչող սարքերը։ Քուվեյթի պետական լրատվական գործակալությունը հաղորդել է, որ երկրի ողջ տարածքում օդային տագնապի ազդանշաններ են հնչել։ Քուվեյթի վրա հարձակման մասին տեղեկություններից ընդամենը րոպեներ անց ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ հանգստյան օրերին ռազմական հարվածներ է հասցրել Իրանի տարածքում գտնվող օբյեկտներին։ Ամերիկյան կողմը հստակեցրել է, որ թիրախավորվել են Գորուք շրջանի և Քեշմ կղզու ռադիոլոկացիոն կայաններն ու անօդաչուների կառավարման կետերը։ Ըստ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության, այս գործողությունները եղել են չափավոր և նպատակային՝ միջազգային ջրերում ամերիկյան անօդաչուի ոչնչացմանը ի պատասխան։ Ամերիկյան կործանիչները ոչնչացրել են նաև իրանական հակաօդային պաշտպանության համակարգեր և երկու հարվածային դրոն, որոնք սպառնալիք էին ներկայացնում տարածաշրջանային ջրերում նավարկող նավերի համար, հայտնել է կենտրոնական հրամանատարությունը։